Ինչքան հրաշալ է, որ մենք պատիվ ունենք իրա ներկայության մեջ գալու, իրա լսելու, Աստծո խոսքը ասում է, որ նա մեզ մեծագույն պատվի է արժանացրել, որ մենք կարանք իրար հետ մեկտեղ հավաքվենք, ենել ում շուրջը, Հիսուսի շուրջը, սա մեծագույն ուրախությունը։ Գիտեք, մենք եկեղեցում հավաքվում ենք, թեկուզ մենք ամեն մեկս իրար տեսնում ենք, բայց ամենակարևոր անձնավորությունը ում շուրջը մենք հավաքվում ենք, հենց ինքը Հիսուսն է, ու նա այստեղ է, ամեն։ Հալելույա, խնդրեմ մի ակնթար ձեռքդ բարձրացնես դեպի Հիսուս, փակի քո աչքերը, եկեք պատվենք իրան։ Ամեն իրավիճակի մեջ կան երևույթներ, խնդիրներ, հանգամանքներ, որ միշտ ուզում են քեզի խեղճացնել։ Մենք կարանք հենց հիմա պրոստը մի հատ երգենք տիրոջը, որ նրա անունը վեր է ամենից, ամեն քով, ամեն հոգսերից վեր է։ Ասա ինձ հետ միասին. Վեր ես ամենից, վեր ես ամենից, վեր ես ամենից, Հիսուս։ Վեր ես ամենից, վեր ես ամենից, վեր ես ամենից, Հիսուս։ Վեր ես ամենից, վեր ամեն հոգսից, վեր ես ամենից, Հիսուս։ Վեր ես ամենից, վեր ես ամենից, վեր ես ամենից, Հիսուս։ Սիրում եմ քեզ ամբողջ սրտով, սիրում եմ քեզ ամբողջ մտքով, սիրում եմ քեզ ողջ զորությամբ, սիրում եմ քեզ ողջ իմ հոգով, վեր ես ամենից, վեր ես ամենից, վեր ես ամենից, Հիսուս։ Ամեն, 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 սիրում ենք իրան, սիրում ենք Հիսուսին։ Գիտեք, Հիսուսի անունը վերա ամեն անուններից։ Երբ որ մենք հավաքվում ենք Տիրոջ տունը, մեր ամբողջ ներքնաշխարը ուզում է տարված լինի իրանով։ Գիտեք, դու այս դահլիճում գտնվում ես, Տիրոջ տան մեջ գտնվում ես, պետք է շատ զգուշ լինես, որ երբեք չգողանաս Հիսուսի ուշադրությունը, որից է մեկից։ Դու տան մեջ ես, բայց դու կենտրոնում չես, Հիսուսն է կենտրոնում։ Մեր ամենաուժեղ բանից մեկը, գիտեք, մենք մեր սրտում շատ զգուշ ենք ըլնում, որ հանկարծ Հիսուսի ուշադրությունը չգրավենք մեր վրա, չգողանանք մեր վրա։ Հիսուսը միշտ նախանձոտ Աստված է, գիտեք, ոչ թե նախանձ ունի, այլ շատ նախանձոտ մեկն է։ Ինքը չի ուզենա, որ հանկարծ քո ներսում իրան դու ինչ-որ մեկի հետ փոխես։ Ու մեծամասն մենք հանդիպում ենք, գիտեք, ինչի, որ մարդը իրան ներսում բազար ունի, կսել բնենու իրավիճակ ունի, պատվի թե չպատվի, բարձրացնի թե չբարձրացնի, Հիսուսը պետք է միշտ բարձունքում լինի քո կյանքում, ոչ մի ուրիշ բան իրանից բարձր չպետք է կանգնի քո սրտի այս գահի մեջ։ Նա երկնքում է, բայց նա նաև ստեղ է, քո սրտի մեջ է, ու նա անունը վերա ամեն անուններից։ Եթե կա որից մի խնդիր, որ քեզի նեղացնում է, դու պետք է կանգնես այդ խնդրի երեսին ու բացականչես, որ Հիսուսի անունը վերա այդ ամենից։ Ամեն, եթե կա որևիցե մի հանգամանք, որ քեզ շատ է նեղացնում, պետք է կանգնես դրան հենց դեմ առ դեմ ու ասես Հիսուսի անունը վերա քեզանից։ Ինչ է էսի կարևոր մեզ համար, որովհետև մենք մի հատ անուն ունենք մեր մեջ, իրականում որ գերազանցում է ամեն մի վախի, ամեն մի ցավի, ամեն մի խնդրի, ամեն մի բան, որ քեզի կարա նեղացնի, նրա անունը վերա։ Ու մենք այսօր իրար հետ կնայինք մի հետաքրքիր բան, որ Հիսուսի ուղեցույցը մեզ համար բացվում է նոր կտակարանում, ու ես այնքան հիանում եմ, որ մենք կարանք սովորենք Հիսուսից, քանի որ ինքը լավ ուղեցույց է թողել մեզ համար, լավ ուղեցույց է թողել։ Քեզ պետք է ուղղակի հետևես Հիսուսի ուղեցույցին։ Ինչքան դու հետևես ուղեցույցին, այնքան դու ճանապարհից չես շեղվի, այդ ճամփեզերների մեջ չես հայտնվի, անջատված չես լինի, կոտրված չես լինի, վնասված չես լինի,
բայց կլնես ճանապարհի մեջ, էպիկենտրոնում կլնես, Հիսուսի հետ կլնես, նրա ուղեցույցին հետևելով դու առաջ խաղացում կունենաս։ Ես այսօր խոսալեմ հենց այս ձև, որ հետևիր Հիսուսի ուղեցույցին, հետևիր ուղեցույցին, ամեն։ Խոսքը նրա մասին է, թե ինչպես է Հիսուսը բացվում մեզ համար։ Երբ որ մենք հինգը տակարանում տեսնում ենք ինչպես է Աստված բացվում Աբրահամին, 15-րդ գլխում նա հանդիպում է Աբրահամի վախերի մեջ ու ներկայանում է «Ես եմ քո վահանը»։ Որտև նա վախերով լցված էր, նա բացվում է, Աստված իրան ներկայանալու ձևը ունի։ Երբ որ մենք տեսնենք, որ Աստված իրան ներկայանալու ձևը ունի, մենք պետք է դրա հետ համագործակցենք։ Մենք հաճախ կունենանք հոգսեր, վախեր, լարվածություններ, ընկճվածություններ, տարբեր հիասթափություններ, բարկություններ կունենանք, բայց Աստված այդ ամենի մեջ ինքը իրա բացվելու ձևը ունի։ Եթե դու հասկացար ես բանը, դու կփոխես քո վերաբերմունքը շատ հարցերում։ Աբրահամ փոխեց իր վերաբերմունքը, մենք պետք է փոխենք մեր վերաբերմունքը։ Երբ որ Աստված բացվում է որևից է մի ձևով մեր յուրաքանչյուրիս համար, նամանավան, երբ որ իր անունով է բացվում ես համար, թե ինքը ինչ կարա անի քեզ համար, դու պետք է փոխվես, այդրա հետ համագործակցես, որտև դա հենց այնպես չի։ Պատկերացրեք 15-րդ գլխում ծննդոցի մեջ, երբ որ Աստված բացվում Աբրահամին, նա ասում է, ես եմ քո վահանը, քո վարձքը խիշա տալնելու։ Նա այդ նեղված իր խնդիրն է ներկայացնում ու ասում է, այ Աստված ջան, ինչի համար վարձքս խիշա, եթե ես մի երեխա էլ չունեմ։ Ինքը ասում է, ես եմ քո վարձքը լնելու, ես դուր եմ բացելու քո համար, ես եմ քո վահանը, չվախենաս այդ ամենից։ Ու պատկերացեք, հետո հանում է իրան իր խնդրի միջից ցույց տալի աստղերը, ասում է, այսպես կշատացնեմ քո սիրունները, ու նրա սիրտը փոխվում է, նա երբեք նորից նույն լացը չի երգում, նույն երգը չի երգում, նույն լացկանությամբ չի զբաղվում։ Նա բերանց ոչ մի դեպքում 25 տարի վրեն անցնում է իրա բերանց մի հատ ձևի համար, նույն երգը չի հնչում էլ, որտեվ Տերը բացվավ։ Եթե Տերը բացվում է ինձ ու քեզ համար, մենք փոխում ենք մեր վերաբերում, մենք նույնը չենք մնում։ Հանկարծ պատկերացեք, Աբրահամ արդեն դարձել է 99 տարեկան ու Սարան դարձել է 90 տարեկան, ու Աստված նորից հայտնվում է Աբրահամին, նա նորից հայտնվում է իր անունը։ Գիտեք ոնց է հայտնում իր անունը։ Նա ասում է, ես եմ քո ամենակարողը։ Ինչ խնդրի մեջ է ինքը բացվում։ Մարդը ան ելանելի իրավիճակի մեջ է, 99 տարեկան, բայց մի հատ տրտուս չկա մեջը, որտև նա վստահել էր Աստծուն։ Հանկարծ իր այդ ան հնարին մթնոլորտի մեջ Տերը նոր աննով է բացվում իրան, ասում է, ես եմ ամենակարողը, իմ առաջին վարվիր ու կատարյալ եղիր։ Ու դուք պատկերացնում եք, երբ որ ինքը այդպես ասում է, հանկարծ իր կյանքում հրաշք է կատարվում, մի տարի հետո երեխա է ունենում, որտև Աստված ինքը ներկայանալու ձև ունի։ Սիրելիներ, երբ որ Աստված ներկայանում է, իր ներկայանալու ձևի հետ պետք է ես ու դու աշխատենք, ամեն, պետք աշխատենք։ Ու ես ուզում եմ, որ այսօր ես ու դու նայենք նոր կտակարանում Հիսուսի ուղեցույցերին, որ ինքը բացվում է մարդկանց համար, բացվում է իր լսարանի համար, բացվում է տարբեր խմբի մարդկանց համար, տարբեր մարդկանց, կարելի ասենց, հարթակների վրա է բացվում, կան ղեկավար մարդիկ, կան կույր մարդիկ, կան հիվանդ մարդիկ, կան փարիսեցիներ, ամեն հարթակներում ինքը բացվում է։ Ու երբ որ ինքը բացվում է, ով համագործակցում ինչ-որ բան է վերապրում, ով չի համագործակցում, ոչ մի բան չի վերապրում, ավելի դեպի վատը գնում է։ Բայց եկեք հետևենք դրան, երբ որ Հիսուսը իրան բացում է հասարակությանը, մենք պետք է հետևենք, որովհետև սրա մեջ ուղահայաց բանը բացվում, մեր ուղահայաց հարաբերության արժեքներն է բացվում, որ ես ու դու կարողանանք այդ ուղահայացից բան սովորենք, Աստծո այդ հարաբերությունից բան սովորենք, ամեն։ Խնդրեմ մի քիչ սրա ճուսից էլ փակի, ոնց որ շատ ականջ ծակ, հալելույա։ Ուրեմն, եկեք հետևենք, երբ որ ես ու դու ուղահայաց այս իրա բացված հայտնությունների հետ համագործակցենք, հավատացեք, դուք սկսելու եք սովորել հենց դրանից, ինչպես վարվեք ձեր կողքիների հետ, ինչպես վարվեք այս աշխարհում։ Եթե դուք այս բանի հետ համագործակցության մեջ չմտնեք, դուք երբեք չեք իմանա ինչպես վարվեք, ու ստեղ է հենց մեր ամեն մեկիս խնդիրը, որ մենք չենք հետևում Հիսուսի ուղեցույցին, ուզում ենք ինքներս ուղեցույց դառնանք ինչ-որ մեկի համար, ու այդ ժամանակ մենք վնասում ենք ոչ թե կառուցում ենք։ Մենք պետք է Հիսուսի ուղեցույցին հետևենք, որ ուղեցույց դառնանք ինչ-որ մեկի համար, ուստի մեզ համար էսի բանալի կարա դառնա։ Դրա համար զինվեք համբերությամբ,
Մենք հիմա իրար հետ գնալու ենք այդ բոլոր ուղեցույցներով։ Ու ես հավատում եմ, որ դա օրհնություն ալնելու քեզ համար։ Նա այստեղ ներկա է։ Մենք իրա մասին ենք խոսում։ Խնդրում եմ, որ միտքը ձիգ պահես, չթափարի, տուն չեթա, ուրիշ գործերի մեջ չեթա, չհոգնի, այդի սաղ քո ձեռքերի մեջ է։ Ով կարա ձեզանց արգելի, որ թռչունները թռնեն։ Ոչ մեկս չեն կարա արգելեն, որտեղ Աստված իրանց իշխանություն ա տվել թռնելու։ Բայց երբ որ իրանք հանկարծ ուզենան քո գլխի մեջ բուն դնեն, այստեղ դու իշխանություն ունես, արգելես, որ այդ թռչունները ստե բուն չդնեն։ Էնպես որ իշխանություն բանեցրա, չթողես, որ մտքիդ մեջ ուրիշ մտքեր գան հենց հիմա, որ քո ուշադրություն ոչ մեկ չգողանա։ Դու այստեղ Հիսուսի համար ես։ Ոչ մի անտաշ մի թույլ չտաս ներսումդ։ Ոչ մի ապստամ մի թույլ չտաս քո ներսում։ Ոչ մի հակառակության մի թույլ չտաս, որովհետև դու Հիսուսի մասին ես լսելու։ Հիսուսը բացվելու է քեզ համար, ու էսի օգնելու է, որ դու իմանաս, ինչպես շարժվես, գործես, հաղթանակներ ակտիվացնես։ Հալելույա։ Դրա համար եկեք ամենաառաջինը։ Հիսուսը բացվում է աշխարհին այսպիսի խոսքերով։ Նա ասում է. «Ես եմ աշխարհի լույսը»։ Ես եմ աշխարհի լույսը։ Ուշադրություն դարձրեք ամեն մի արտահայտություն, որ ինքը անում է, մենք կանցնենք այսօր իրար հետ շատ տեղերով, դուք ապշած եք մնալու, որ Հիսուսը ներկայանում է այս աշխարհին։ Երբ որ ինքը ինչ-որ մի ձևով ներկայանում է, դու դրա հետ պետք է համագործակցես։ Եթե ինքը դες ներկայանում է, բայց դու դրա հետ չես համագործակցում, մեկ ուրիշ բանի հետ ես համագործակցելու։ Մի լավ բան եմ ուզում ասեմ, ստեղ մահն է կանգնած։ Այս մյուս կողմը կյանքն է կանգնած։ Հիսուսն է։ Հիսուս ասել է, ես եմ կյանքը։ Եթե դու Հիսուսի հետ չես, կամ ձևական ես Հիսուսի հետ, կամ ֆամիլիարնի ես Հիսուսի հետ, կամ աննով մակերեսային ես Հիսուսի հետ, էդի հավասարը, որ դու Հիսուսի հետ չես, այստեղ ես։ Այդ նշանակում է, որ դու մահվան մեջ ես, եւ ոչ թե Հիսուսի հետ ես։ Եթե Հիսուսը կյանքն է, ապա Հիսուսի ջոկ ամեն տեսակի վարկու բար, դա մահվան հետ է կապված։ Ու դու այստեղ պետք է շատ զգուշ լինես, խորագետ լինես, համագործակցության մեջ լինես։ Կամ ես կյանքի մեջ եմ, կամ ես մահվան մեջ եմ, կամ կյանքի հետ եմ, կամ մահվան հետ եմ։ Մենք պետք է իմանանք, ինչի է Հիսուսը բացում իրան, այնպես ոնց որ ինքը կա, որտեվ դրա մեջ մեզ համար ուղեցույց կա։ Ուրեմն եկեք հետևենք առաջինը։ Հիսուսը ասեց, ես եմ աշխարհի լույսը։ Հովանեսի 8:12-ում մենք կարդում ենք հետևյալ խոսքերը, եթե մեզ օգնեն, մենք կարանք ընթերցենք։ Ուհ։ Հետևիր ուղեցույցին։ Ինչ լավ նկարեք բռնցրել։ Հետևում ենք ուղեցույցին։ Ուրեմն Հովանեսի 8:12-ում Հիսուսը շատ կոնկրետ հայտարարում է։ Արդ Հիսուսը դարձյալ խոսեց նրանց հետ եւ ասեց. «Ես եմ աշխարհի լույսը։ Ով որ իմ ետևից գա, նախավարում չի գնա, այլ կյանքի լույսը կընդունե»։ Հիսուսի հայտարարության հետ մենք ինչ ենք տեսնում։ Նա ներկայանում է։ Երբ որ Հիսուսը ներկայանում է, կարելի ասել իր մասին տեղեկություն է, չէ՞ բացում։ «Ես եմ աշխարհի լույսը»։ «Ես եմ»-ը խոսում է ներկայի մասին, լույսը խոսում են գործողության մասին, որ ինքը ներկայի մեջ իրականացնում է։ Եթե ես ու դու այս բանի հետ համագործակցում ենք, այդ նշանակում է, որ լույսը քո մեջ է, ու դու լույսի գործողություն պետք է անես, ոչ թե խավարի։ Եթե լույսի հետ ես, ուրեմն լույսի գործողություն ես անելու, որտեղ լույսը գործողություն է։ Լույսի ինչ անում? Խավարն է ցրում։ Թող բոլորը ասեն, խավարն է ցրում։ Ուրեմն Հիսուսը քո մեջ ինչ անում? Համարձակ ասեք։ Բարձր ասեք։ Այո, դու կենթանի ասով որդիներ եք, չպետք է խաղանյո, էյ, ես բանը չտեսնեմ, ձեզանց պետք է զորություն դուս գա։ Լավ, թող այսօր ձեր ինքնա սիրությունը մի քիչ խոնարհվի Հիսուսի մեծության առջև, ամեն, հալելույա։ Էնպես որ ես մի քիչ սենց իրար հետ խոսալու ենք շատ, ընենց որ պատրաստ եղեք, որ ինչ հրճակում ենք, հրճակենք, հալելույա։ Լավ, եկեք 9:5-րդ խոսքը նայենք։ Հովանեսի 9:5-ում Հիսուս շարունակում է նորից իր արտահայտությունները բարձրաձայնել։ Ասում է, քանի որ աշխարհում եմ, լույս եմ աշխարհքին։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, քանի դու, ասա, քանի ես աշխարհում եմ, ապրում եմ այս աշխարհում, ես խավար չպետքա տարածեմ, ես մահ չպետքա տարածեմ, ես խալմաղալ, կռիվ, հանդգնություն չպետքա տարածեմ, ես քանի ապրում եմ այս աշխարհում, ես ինչ պետքա տարածեմ։
Լույս, որովհետև ինքը ասում է, քանի ես աշխարում եմ, ես լույս եմ աշխարհին։ Սիրելի եղբայրս, քույրս, ես ուզում եմ, քանի դու շնչում ես այս օդը, այս կյանքը, այս նշանակումա, որ դու լույս պետքա տարածես, եւ ոչ թե խավար, ոչ թե մահ, ոչ թե կռիվ, ոչ թե չարություն, ոչ թե ատելություն։ Լսում եք, սա կարևոր է, քանի դու շնչում ես, քանի դու այս աշխարհում ես։ Հիսուսը ուղեցույց է մեզ համար։ Նա պատահական չի, որ բացվում է։ Քանի դու դեռ այս աշխարհում ես, բերանցդ ոչ մի գեշ խոսք, պետքա դուրս չգա, որից է մեկի հասեին։ Կարաս ասես, Տեր, ես գոհանում եմ։ Իմ ընտանիքի համար, իմ քաղաքի համար, իմ հարազատների համար, իմ հովիվների համար, ես գոհանում եմ, իմ գործընկերների համար, իմ եղբայրների քույրերի համար։ Խնդրում եմ ասեք, մի համառեք, բարձացրեք այդ ձայնը։ Ձեզանց պետք է հպարտությունը իմ հեռանա, որ խոնարհությունը բարձրանա։ Եթե դու նստած ես ու ոչ մի բան չես անում, դու չես էլ պատկերացնում, դա այդ ինչքան վատա դիտարկվում հենց հիմա։ Դու գիտեք, թե ինձ եք հակառակվելու։ Դուք այսօր ձեր ներսի հպարտությանը պետք է հակառակվեք։ Մեր ներս այնքան մեծամտություններ կան, մենք պետք է հակառակվենք, ոչ թե թույլ տանք, որ նրանք մեզի սպանեն։ Ուրեմն, քանի դեռ դու այս աշխարհում ես, դու լույս ես այս աշխարհի համար։ Սիրելիներ, Հիսուս ասում է, ես եմ աշխարհի լույսը, ու քանի դեռ այս աշխարհում եմ, լույս եմ։ Դա նույնն է քեզ համար։ Դու լույս ես այս աշխարհի մեջ, Հիսուս ասել է, ու քանի դեռ դու այս աշխարհում ես, դու լույս ես այս աշխարհի համար լնելու։ Սա քո կոչումն է, ծառայությունն է, քո անելիքն է, քո ով լինելն է, ամեն։ Բացենք 12-րդ գլուխ 46-ից 47 խոսքերը։ Ինչքան հիասքանչ է, որ մենք տեսնում ենք Հիսուսը, մենակ Հովանեսի մեջ, ինչքան բան է բացում իր մասին, ով է ինքը, ով է ինքը, մենք սրա հետ պետք է շատ հաշվի նստենք։ Հիսուս ասում այսպես, ես լույս եկա աշխարհքը, որ ամեն ինձ հավատացողը խավարի մեջ չկենա։ Սիրելիներ, Հիսուսը լույս է եկել, կամ լույսի հետ ենք, կամ լույսի հետ չենք։ Եթե նա եկել է լույս ա բերել իր հետ, ուրեմն մենք կարանք խավարից ազատ լինենք։ Դու պետք է այնքան զգուշ լինես քո մտքերի մեջ, քո սրտի մեջ, քո զգացմունքների մեջ։ Նայա կենտրոնը ոչ թե դու, նայա կենտրոնը ոչ թե քո եսը։ Եթե ինքը խավարի մեջ լույս ա բերել, փոփոխություն ա բերում, եւ եթե մեկը իմ խոսքերը լսում է եւ չի հավատում, ես չեմ դատում նրան, որտեւ ես չեկա, որ աշխարհքը դատեմ, այլ որ փրկեմ աշխարհքին։ Ուրեմն քո գլխավոր աշխատանքի ինչու՞ ա կայանում, որ չդատես որևիցե մեկին, այլ փրկես։ Սա քո կոչումն ա, ինչպես հայր, ինչպես մայր, ինչպես ազգատոհմի ներկայացուցիչ, ինչպես եղբայր եւ քույր, ինչպես քրիստոնյա զավակ։ Դու ոչ մեկին պետքա դատելով չզբաղվես, որտեղ սա քո փեշակը չի։ Սա քո փեշակը չի, սա քո գործը չի։ Քո գործն ա օգնություն բերել, լույս բերել, փրկություն բերել։ Այդ թե Հիսուսը ինչի համար ներկայանում, ասում ա, ես եմ աշխարհի լույսը։ Երբ որ Հիսուս իրան ներկայանալու ձևը բացում ա մեզ համար, եկեք խորագետ լնենք, ստեղից մենք բան ունենք սովորելու։ Հալելույա։ Երկրորդ բանը, որ Հիսուսը բացում ա իրան, հայտնում ա իրան, այս բոլորը անուններ են, գործողություններ են։ Մենք տեսնում ենք բոլոր տեղերում ներկայի գաղափար եւ գործունեություն, ներկայի գաղափար եւ գործունեություն։ Եկեք նայենք մյուս ներկայի գործիքը, որ ինքը բացում է։ Ասում է, ես կյանքի հացն եմ։ Երկրորդ երևույթը, որ Հիսուսը իր մասին ներկայացնում է, ուղեցույցը, այսպես ասենք, որ նա բացում է մեզ համար, նա ասում է, ես կյանքի հացն եմ։ Պատկերացեք Հովանեսի ավետարանի 6-րդ գլխում, մենակ 6-րդ գլխում, նա 7 անգամ շեշտադրում է իր հաց լինելու նշանակությունը։ Նա 7 անգամ իր լսարանին ասում է, թե ով եմ ես, ու հարց է բարձանում, Հիսուս, ինչա մենք բութ ենք, որ դու 7 անգամ պետք է մեզի հասցնես, որ մենք դու կյանքի հացնես։ Ոչ, սիրելիներ, ինքը չի նայում քեզ, որ դու չես հասկանում։ Նա ուզում է, որ կարևորվի, որ այս հասկացողությունը քո համար կատարելության հասնի։ Ինչի համար ասում պետք 7 անգամ շեշտադրի, որ ինքը կյանքի հասնա, ինքը երկնքից եկած հասնա։ Որն է իմաստը։
Նա ուզում է հասկացողությունը այս կարևորության, իր խոսքի կարևորության, հասցնի կատարելության, որ խոսքը քո մեջ արժևորվի, որ քո խոսքը իր խոսքից դուրս չգա, որ քո խոսքը իր խոսքից բարձր չկանգնի, որ քո ասածը խոնարհվի իր ասածի առաջ։ Մենք այսօր տեսնում ենք շատ պրոբլեմ, շատ խնդիրներ, որ մարդիկ Աստծո խոսքը դրել են, կանգնել են իր խոսքի վրա ու իրանց խոսքն են թելադրում։ Իրանց տների մեջ, իրանց գործերի մեջ, իրանց ընտանիքների մեջ, ու մենք տեսնում ենք, որ մարդիկ չէ իմ ուսածով պետք ալնի, ով ասեց, դու պետք ա զգուշ լնես, ոչ թե քո ուսածով, այլ տիրոջ ուսածով պետք ալնի, որտև դու Աստված չես, որ քո ուսածով լինի։ Եսի պետք ա մենք զգուշանանք, նայեք, մեր խոսքը հաց չի, նրա խոսքը հաց է, երբ որ նրա խոսքն է գալիս, մենք փոխվում ենք, մենք կյանք ենք ունենում, երբ որ քո խոսքն է գալիս, դու փչացնում ես ամեն տեսակի հարաբերություն, դու պետք է զանազանես սիրելնից։ Հիսուս հոպատահական չի ասում, բացեք 6-րդ գլուխը, տեսնենք ինչ ենք տեսնում ստեղ, 32 խոսքը, Հիսուս ասում է, ես երկնքից եկած, Հիսուսն էլ նրանց ասեց, 32-ը, Հիսուսն էլ նրանց ասեց, ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, ոչ թե Մովսեսը տվավ ձեզ այն հացը երկնքից, այլ իմ Հայրը տալիս է ձեզ երկնքից ճշմարիտ հացը, ճշմարիտ հացը, նա է տալիս, Հայրն է տալիս, եկեք ուշադրություն դարձնենք, նա ասում է ճշմարիտ հացը երկնքից է գալիս, Տերն է տալիս այդ ճշմարիտ հացը, 35-ը նայենք նույն գլխի, 35-ը տեսեք ինչ ասում, Հիսուսն էլ նրանց ասեց, ես եմ կյանքի հացը, թող ամեն մեկ ասի, Հիսուսը կյանքի հացն է, մենք դրա կարիք ունենք, սիրելներ, շարնակենք, 40 խոսքը նայենք, 41 խոսքը նայենք, Հիսուս շարնակում է, այդ սաղ պատմություն դու կարող եք հետո տանը կարդալ, հրեաներն էլ տրտնջում էին նրանից, որ ասես, թե ես եմ երկնքից իջած հացը, ինչքան բազարը բարձանում Աստծո ասածների դեմ այսօր մարդկանց կողմից, զավակների կողմից, Աստծո զավակների կողմից, մարդիկ ուզում են օրինակեն այս աշխարհին, չեն ուզում օրինակեն Հիսուսին, ուզում են, որ աշխարհը իրանց համար ուղեցույց դառնա, եւ ոչ թե Հիսուսի ասածը, սիրելի պետքա զգուշ լինեք, եթե աշխարհն է քո ուղեցույցը, դու ուզենալու ես աշխարհին նմանվես, աշխարհը իր ամեն ծուռ ու մուր գաղափարներով գրավում է մարդկանց, որ մարդիկ ուշադրություն վերցնեն, Հիսուսը ինքը ասում է, ես եմ երկնքից եկած հացը, ու մարդիկ տրտնջում են սրա համար, երբ որ մենք ասում ենք, չէ Աստծո խոսքը այսպես ասում, մարդիկ տրտնջում են, վիրավորում են, հեռանում են, ինչու, որտեղ մտածում են իրանք ավելի կարևոր են, քան Աստծո խոսքը, զգուշ պետք է լինենք, սիրելներ, Հիսուսը հենց այնպես չի ասում, որ ինքը երկնքից եկած հաց է, եկեք կարդանք մյուս խոսքը, 48-ը, նոր շեշտում է, ես եմ կյանքի հացը, ուշադրություն դարձրեք, ես եմ բառը, դա իր ներկայի անունն է, նա հիմա այստեղ ներկա է, իսկ եթե որ ինքը ասում է կյանքի հացը, այդ իր խոսքն է, ինչի շուրջ մենք հիմա խոսում ենք ու կիսվում ենք, ինքը ստեղ ուզում է հաստատի իր խոսքը քո մեջ, որտեղ ինքը ներկա է, երբ որ ես հիմա ասեմ, ում անուն տան, ահա, շատ լավ, ազգանդ ո՞նց է, զինվորություն արել ես, ծառայել ես բանակում, ասենք եթե ծառայիր բանակում, պետք է քեզի սենց ասեն, շարքային Սամսոն, ո՞նց ես պատասխանելու, չգիտես, չէ, կանգնում ես ասում ես, յա, եթե մեկին ասում է շարքային ես ինչ, կամ դասրանում, եթե դասատուն ասում է Մարկարյան, մյատ ոտքի, Մարկարյան կանգնում ասում է ես եմ, ինքը ինչ ասեց, ես եմ, ինչ ասեց, իրան ներկա եմ, ինքը չի ասում, ներկա եմ, ինքը ասում է ես եմ, երբ որ ասում է ես եմ, դասատուն հասկանում է, որ ներկա է, երբ որ Աստված ներկայանում է ես եմ, ուզում է հասկացնի քեզ, որ ես ներկա եմ, հենց հիմա, հենց հիմա, քո կյանքում հենց հիմա ներկա եմ, ու ես հաց եմ, որ զորացնելու է քեզ, դու պատկերացնում ես, հավատքը տեղից է սկսում ակտիվանալ, եթե ինքը բացվում է մեզ, մենք սրանից չպետք է շեղվենք, պետք է համագործակցենք, նա ներկա է, նա ներկա է, նա ներկա է, հալելույա, եկեք 50-րդ խոսքը նայենք, սա է այն հացը, որ երկնքից է իջնում, որ եթե մեկը սրանից ուտե, ինչ չի անի, ով է ֆիզիկական հաց այսօր կերե, դու գիտեք, չէ, որ մի օր մեռնելու եք, այդ հացը ձեզ չի օգնելու,
յուրաքանչյուր մարդ մի օր մեռնում է, ֆիզիկական հաց ուտելով անգամ մեռնում է։ Բայց ինքս էլ ուրիշ բան ասում։ Ասում է, ես երկնքից իջած հաց եմ, ով սրանից ուտի, նա չի մեռնելու։ Հիմա դու կանգնած ես ընտրության առաջ, կամ ասել ես սախսուտբաներ են, կամ էլ ասես Տեր ջան, ինչ հրաշալի է, որ ես ինչքան քո խոսքի հետ կապ ունենամ, ես ունեմ հավիտենական կյանք ունեմ, սա իմ փառքն է, սա իմ ժառանգությունն է։ Դու սկսում ես աշխատել հացի հետ, խոսքի հետ, խոսքը մեզ համար ուղեցույց է։ Հացը ասոցացվում է խոսքի հետ, հաղորդության հետ, նրա կամքը անելու հետ։ Մենք պետք է իմանանք էսի, երբ որ Հիսուսը բացում ասելով ես եմ կյանքի հացը, նշանակում է դու օդի ջրի պես կարիք ունես այդ հացը ուտելու։ Դա է պատճառը, ինչի համար մենք ուզում ենք լսենք Աստծո խոսքը, ուզում ենք կարդանք, ուզում ենք անենք Աստծո խոսքը, ոչ թե մեր ձևը, հասկացողությունը։ Գիտեք, երբ որ դու քո ձևի մեջ մնաս, դու շատ շուտով ֆուկ կլնես, որտե ոչ առաջինն ես, ոչ վերջինն ես, ամեն մեկը ֆուկ ալնում, երբ որ իրա ձևի մեջ ամնում։ Մենք պետք է իրա ձևի մեջ մնանք։ Ես գիտեք, միշտ ինձ եմ ասում, ես այս աշխարից չեմ եկել Աստծո մեջ, որ դարձյալ իմ ձևի մեջ մնամ։ Ես եկել եմ Աստծո մեջ, որ իրա ձևի մեջ մնամ։ Նայանձի բացում հնարավորություն, որ մենք իրա ձևի մեջ մնանք, ոչ թե մեր սիրելիներ, Հիսուսի բացված ամեն մի անունը, դա ասես ուղեցույց լինի մեզ համար, որ մենք իրա ձևի մեջ մնանք, որտև դրա մեջ կյանք կա։ Կողքին տասա, հացից չկտրվես։ Հալելույա։ Ու վերջի վերջո 59 խոսքում կարծեմ հենց այս նույն գլխի նորի շեշտում է այդ նույն բանը, որ ասում է երկնքից եկած հացը ես եմ էլի, ինքը շարունակում ասում է, սա է այն հացը, որ երկնքիցն է իջել, ոչ թե ինչպես ձեր հայրերը մանանան կերան և մեռան, այս հացը ուտողը հավիտյան կապրի։ Յոթը բան ինքը այդ երկնքից եկած հացի մասին ասում է մեզ, բացելով, թե ինքը ով է մեզ համար, երբ որ ինչպես հաց է ներկայանում, նա կյանքի աղբյուր է, նա ասում է, որ այս հացը ուտի, նա երբեք չի սովածանա։ Պատկերացեք, այդ ինչ է նշանակում, որ ինչքան դու Աստծուն ճաշակում ես, այնքան ավելի քաղց ես ունենում իրա նկատմամբ, այնքան ավելի ուզում ես իրա հետ լնես, այնքան ավելի ուզում ես իրան ճանաչես, որովհետև ախորժակը բացվում, երբ որ այդ հացը սկսում ես ուտել։ Հալելույա։ Եկեք շարունակենք։ Երրորդը, երրորդ բանը, որ Հիսուսը բացվում, ասում է, ես եմ դուռը ձեզ համար։ Հովանեսի 10-րդ գլխում 7-9-րդ խոսքերում մենք կարդում ենք հետևյալ արտահայտությունները։ Երբ որ Հիսուսը բացվում է, ես եմ դուռը, ուշադրություն դարձրեք, նա նորից շեշտում է, ես եմ ոչխարների դուռը։ Երբ որ ինքը շեշտում է, ես եմ, այդ նշանակում է, որ մեր յուրաքանչյուրիս համար ինքը կարա փրկություն լինի, որտեղ ինքը օգնություն է բացում ստեղ, նա փրկության դուռ է բացում ստեղ։ Եթե ինքը ներկայանում է ինչպես դուռ, նշանակում է դա հնարավորություն է քեզ համար, որ դու կարաս կյանքի մեջ մտնես, հնարավորության մեջ մտնես, օրհնության մեջ մտնես։ Այդ թե ինչի համար մենք իրա բացված ամեն մի անունը, իրա ամեն մի բացված ներկայանալու ձևը մեր համար ուղեցույց ենք համարում։ Հիմա ինքը ասում է, ես եմ դուռը, հələ 7-րդ 9-րդ խոսքը դրեք, ասում է, ես եմ դուռը, եթե մեկը ինձանով ներս մտնի, կապրի, եւ կմտնի եւ դուրս կգա եւ արոտ կգտնի։ Դուք տեսեք ինքը ինչ գաղտնիք է բացում ստեղ, ներկայանալով այս ուղեցույցը բացելով մեզ համար։ Նա ասում է, կապրի, երբ որ մեկը այս դռնով ներս մտնի, հետո ինքը ասում է, կսովորի դուրս գալ, ներս գալ, ոչ թե հեռանալ ու նորից մոտենալ, այլ կսովորի այդ դռից օգտվել, դուրս գալ, ներս գալ, նշանակում է այդ դուռը ինքը սովորել արդեն այդ դռան այդ աշխատանքը։ Երբ որ ասում է, արոտ կգտնի, դա խոսում է հաջողություն գտնելու մասին, ավար գտնելու մասին, հնարավորություն գտնելու մասին։ Ում հետ? Հիսուսի հետ։ Այդ թե ինչի համար մենք իրա ուղեցույցին հետևում ենք, մենք շատ ուրիշ դռներ ենք ուզում մանգանք հաջողության, իսկ Հիսուս ասում է, ես եմ դուռը, ես եմ դուռը։ Երբ որ ինքը հետի ասում է, մենք հասկանում ենք, չկա էլ ոչ մի ուրիշ դուռ, որ դու կարաս փրկություն գտնես, օգնություն գտնես, քեզ պետք է ուղեցույցից օգտվել, ոչ թե թափառել ես աշխարհում, հետո վերջի վերջո նորից գալ ես դրան մոտ։ Հինգ տակարանում անգամ պատկերացեք ամեն պաշտոնական, պատվական, ամեն լուրջ հարցերը, որ պետքա լիներ դռների մոտ էր լուծվում, դռների մոտ, թե պետական հարցեր, թե ամուսնական հարցեր, թե ամուսնալուծություն, թե պարտք ու պահանջի հարցեր, թե կրիններն ու ղալմաղալները, որ պետքա հաշտության մեջ գային, բոլորը դռների մոտ էին լուծվում։
Հիմա ես ձեզ հարց եմ տալի։ Եթե Հիսուս ասում է, ես եմ դուռը, դու որտեղ պետքա գաս, քո խնդիրով հանդերձ։ Այդ դրան մոտ, որովհետև դա քո հարցերի լուծման տեղն է, քո իրավիճակների լուծման տեղն է։ Մենք գալիս ենք այդ դրան մոտ, որ մեր հարցերը լուծվի, որովհետև ինքը այդ դռներում ներկա է, ինքն է այդ դուռը, ինքն է քո հարցերի լուծումը։ Հալելույա։ Պատկերացրեք, երբ որ Եբրայցիներ 4:16-ում մենք կարդում ենք, որ ասում է համարձակ մոտեցեք շնորհքի գահին։ Ինչի կարանք մենք այդպես խոսքեր լսենք, որովհետև դուռը Հիսուսը մեր համար արդեն բացել է, դրա համար ասում ես դուռն եմ, երբ որ դու ինձանով ներս ես մտնում, դու հայտնվում ես Աստծո գահի առաջ, ու քո հարցը կարա շատ արագ լուծում գտնի, որովհետև ես պատասխան եմ քեզ համար, ես գին եմ վճարել քո համար, որ դու կյանք ունենաս, ոչ թե կախվածության մեջ մնաս, ոչ թե քո ձևերի մեջ մնաս, այլ գաս իմ երանության մտնոլորտը, որ ես քո համար թանգնով գտնել եմ։ Հալելույա։ Եկեք բացենք շարունակությունը, գնանք առաջ։ Չորրորդ բանը, որ Հիսուսը ինչպես ուղեցույց բացում է մեզ համար, նա ասում է, ես եմ բարի հովիվը։ Ինչքան եմ ես հիանում, երբ որ Հիսուսը այս ամեն իրա ես եմ բացում է, պատկերացրեք, ինքը ասում է, ես եմ բարի հովիվը։ Բարի հովիվը իր անձը դնում է ոչխարների համար։ Իսկ նա որ վարձկան է, նա իր անձը չի դնում ոչխարների համար, մարդկանց համար չի դնում։ Հիմա պատկերացրեք, սենց մի բան ասեմ ձեզ, ես ինչքան եմ հանդիպում մարդկանց, որ իրանք ընտանիքներ ունեն, բայց իրանք կյանքը չեն դնում իրանք ընտանիքների համար, երեխեք ունեն, բայց իրանք կյանքը չեն դնում իրանք երեխեքի համար, ու մեխանիկոնեն մի հատ ուրիշ հովի ազդեցության տակ են ընկնում, չակերտավոր ասած, էդի սատանան է, որտեվ այդ վարձկան հովիվը այդքան էլ մարդու մասին չի խոսում, ինչքան սատանայի մասին է խոսում։ Սատանան միշտ կուզենա ձև բռնի, որ ինքը ուզում է քո հովիվը դառնա, բայց ինքը վարձկանի ստատուս է, հենց մի հատ խնդիր ալնում, նա չի կարա քո հարցը լուծի, նա խնդիր բերող մեկն է, նա թողումը փախնում է։ Հիսուսը այդպես չի, նա ասում է, ես կյանքս դնում եմ քեզ համար, ես բարի հովիվ եմ, ու ինքը ներկայանում է, ուշադիր նայեք, ասում է, ես եմ, ներկայի անունն է, ու բացվում է բարի հովիվը, նշանակում է հոգ տանողը, քո համար հենց հիմա, հենց հիմա, թեքվի քո կողքին կերոջ հասա, ես քո բարի հովիվն եմ, Տերն ասում։ Ու դու չես սխալվի, եթե մարգարյանում ես հիմա։ Գիտեք, ես հիմա ձեզ ասեցի, որ քո կողքինի վրա մարգարյան աս։ Դու հիմա քո կողքինի վրա մարգարյացար, ասելով, ես եմ քո բարի հովիվը, ասում ա Տերը։ Մեկ-մեկ մտածում ես, ոնց պետք կալնի մարգարյուն, այս հենց կարալնի, շատ պարս կարալնի, որտեղ դու ճշմարտություն ես ասում, դա իրականում ճշմարտություն է, Տերը բացվում է մեզ, հենց ես անով, ես քո բարի հովիվն եմ, ես եմ, երբ որ ասում է, ես եմ, ու ասում է, թե ով եմ, էդի արդեն մեզ ցույց է տալի, որ ինքը մեր ներկայի մեջ ինչ գործ է մեզ համար ակտիվացնում։ Երբ որ դու մոլորված ես, սիրուցանեղած ես, խառնված ես, շփոթված ես, քեզ կորցրած ես, պատմություն է կամրքին է։ Այն ժամանակ մենք հավատացյալ չենք եղել, ես հլը բանակ էլ չէի գնացել, ու իմ մեծ հորողբերներից մեկը, ուրեմ իրեք աղջիկ ուներ, հանկարծ այդ աղջիկները փսակվել են, մի հատ տղա երեխա են ունեցել, սաղ աղջիկներին ծնվում այդ գերդաստանի մեջ, այդ հոբարի ընտանիքի մեջ, ու նենց է ստացվում, որ տղայա հիմա ծնվել այդ կամբանից հետո, ու իրանք որոշել են միաց սենց քեֆ ուրախություն անեն մատաղի տեսքով, սենց ինչ-որ մի բան, հավաքվել են բնության գիրկ, մի հատ գառ են բերել, որ պետք է մորթեն, ու նենց հաստացում, որ ես գառը փախնում ա։ Հիմա դուք մենակ տեսնեիք, ոնց ենք սաղ տղամարդիկով հելի, ընկել ենք այդ գառ հետ ենց, որ բրնենք, ոնց որ մեր ուտելիքը փախնում ա։ Էդի տեսարան էր մի հատ, հիմա էդ գառը փախնում ա, մոլորվածի պես, շփոթվածի պես, մի քանի տղամարդ ընկել են հետևից, ինքն էլ վախնում, այնց մեկը գոռում ասում ա, պահեք, պահեք, էդ այնց կտրեք, որ հանկարծ անտար չմտնի, որ անտար մտավ էլ մենք Տերը չենք, ու հետո իմ մոտ հարց էր բարձանում, ասում եմ, ոնց անտար մտավ էլ Տերը չենք, որտեվ անտար, որ գառները մտնեն, ասենք հանկարծ մտնում են, էդ սաղ ծառերը մարդու տեսք են ընդունում, ու սարսափում են, ու մտածում են, թե իրանց բռնող է այդ ծառերը, ու փախնում են մի գլուխ։ Մեկ էլ գիտեք, այդ կողքի հետ մի հատ չոբան կար, մեկ էլ սկսեց զենդա, մբե, այն ինդես, մբե, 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 սենց ձայն տալով այդ գարին բերեց, իրա հոտի խառնեց, ու հետո մենք վերսեցինք, իհարկե արեցինք, ինչ որ արեցինք, բայց ես այդ օրը մի բան հասկացա, չոբանը ոնց իրան այդ շփոթված վիճակից, նա ներկա էր, այդ ենց էլ Տերը ներկա է, նա ասում է, ես եմ բարի հովիվը,
Երբ որ ասում է ես եմ, ինքը բացվում է քո ներկայի մեջ։ Երբ որ ասում է բարի հովիվը, նա ասում է թե ես ինչ եմ անում քո հետ։ Ու մենք 23 Սաղմոս ունենք։ Բացի յուրացրա, թե այդ ներկայում գտնվող Հիսուսը ինչ անում քո համար։ Նա ասում է ես քեզ առաջնորդում եմ, հոգում եմ, պահում եմ, անգամ մահվանշուկի ձորով անցնես չես վախենա, որովհետև ես քո հետ եմ։ Ես քո համար թագավորական սեղան եմ պատրաստում։ Ես քեզի ինչ եմ անում, փառքով պսակելու եմ, բարիք ողորմություն եմ բերելու, որտեղ ես հովիվն եմ քո։ Ինքը կարա մոտեցում ցույց տա տենց։ Մենք ֆիզիկական հովիվներ չենք կարա տենց մոտեցում ցույց տանք։ Մենք մենը կախված ենք Իրանից, մենք կարանք ասենք խոնարելի, զգուշ եղի, մի անարգի, քեզ ճիշտ պահի, ադեկվատ պահի, որտեղ դու իմ հետ գործ չունես, ինքնա ինձ դրե հովիվ։ Իմ դեմ մի խոսա, որովհետև ես կապ չունեմ ստե։ Դու իրա հետ գործ ունես, ինքնա նշանակում, ու մենք տեսնում ենք, որ մենք շատ չենք կարող ասենք, ես եմ քո հովիվը, մենք այդ պրետենզիան չունենք ձեր ոչ մեկի հանդեպ։ Ես ինչպես հովիվ, մեր հովիվ, մեր ինչպես հովիվ, մենք չենք կարող տենց ասենք, ես քո հովիվն եմ, պետք է լսես ինձ։ Էդի մենակ մեկը կար ասի, այն էլ այդ ձևով չի ասի քեզ, նա ասելու է, ես եմ բարի հովիվը, որ հենց հիմա հոգ եմ տանում քո համար, քեզ պետք է այս ուղեցույցին հետևես, հանձնվես։ Գառները, գիտեք, այծերից ինչով են տարբերվում, նրանք իրանց հովի ձայնը շատ են սիրում, այծերը չէ, այծերը շատ կամավոր բնավորությունն են, այծերը հաճախակի շատ խնդիրներ են առաջացնում, ոչխարները այդքան խնդիր չեն առաջացնում, ինչքան այծերը, իսկ ինքը ասում է, ես եմ քո բարի հովիվը, հովը գիտեք ինչ անում, համ նրա համար է հոգ տանում, համ նրա համար է հոգ տանում, կարող այծերի համար մի քիչ շատ է չլվում, բայց մեկը հոգա տանում, մինչև իրանք կփոխվեն։ Բայց հասկանում ենք, Աստվածաշունչ չի ասում, որ այծը գար կարա դառնա։ Ավելավ է այդ բնավորության տեսակը կոտրվի մեր մեջ։ Եթե ես այծի բնավորություն եմ, քանդում եմ այդ իմ կյանքի վրայից։ Չեմ կարա քո կյանքի վրայից քանդեմ, բայց դու կարաս քանդես, երբ որ հասկանաս այդ բան, լավ, բայց ինքը բացվում է, սիրելին սեսի շատ ուժեղ է, երբ որ ինքը տենց բացվում է մեզ համար, 14 խոսքներ կխնդրեմ միա դնեք։ Հիսուսը նորից կրկնում է, որտեղ մենք կրկնություն ենք տեսնում, սա մեզի ուղեցույց է, որ մենք ուշադրել ենք, ասում է, ես եմ բարի հովիվը, և ես իմիններին ճանաչում եմ, և իմիններից էլ ճանաչվում եմ։ Սա մեզ ինչ է տալիս, նա բացվում է ներկայի մեջ, նա ասում է, ես քեզ ճանաչում եմ, Սամսոն, հիմա հերթը քոնն, ասում է, իմիններից էլ ճանաչվում եմ։ Եթե արդեն քո համագործակցության թեման է, եթե ինքը ներկայի մեջ ասում է, ես եմ քո հովիվը, բարի հովիվը, ու ես քեզ ճանաչում եմ, հաջորդ ասում է, իմիններից ճանաչվում եմ, ինքն էլ դրանից է ուրախանում, այսինքն ինչքան դու իրան ճանաչում ես, ինքը դրանից ուրախանում է։ Պատկերացնում եք, մենք կարանք իրան զրկենք այս ուրախությունից, միանշանակ, բայց կարանք միշտ այս ուրախությունը կենթանի պահենք, դու իրան ճանաչելով, դու ինչ ես անում, դու ուրախացնում ես իր սիրտը, որովհետև դու օգտվեցիր։ Մենք ոնց ենք անում, ինքը ներկայի տերա, բայց մենք իրան միշտ ասում ենք, լավ վաղ կաղոթեմ, լավ վաղ կհանդիպեմ, լավ վաղ որոշում եմ, սյո, որոշում եմ, վաղվանից սկսելու եմ, կարգ ու կանոնով հետև եմ պրոցեսը, ինքը ներկայի մեջ է, ու մենք միշտ ասում ենք, վաղ կհանդիպենք, ներկայի մեջ ինքը կանգնած ասում է, ես քո հովիվն եմ, դու ասում ես, լավ վաղ կհանդիպեմ, ինքը ասում է, ինչի վաղ, եթե այսօր կարելի է, հետո վաղը գալիս է, ուրիշ գործեր են պատահում, լավ, վաղը, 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 ու մենք այդպես էթում ենք, վաղը, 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 լսեք, մի հատ այդպես պատմություն եղավ, մի օր ռեստորանտերը գրումա, վաղը բոլոր կերակուրները ձրի են ըլնելու, ու մի հատ բոմժ տեսնում, ասում, վաղ, ես ինչ լավա, համբերության սպասում, որ այդ վաղը գա, վաղը գալիս է, ասում, դե ուր են այդ կերակուրները, ես սոված եմ, ուզում եմ ուտել, ինքը ասում, մի հատ դուրս արի, նորից կարդա, ինչ է գրված ընդեղ, ինքը դուրս է գալիս, ընդեղ գրված է, վաղը կերակուրները, ասում, որ վաղ կգաս, այ քո վաղը այդ է նշանակում, սիրելիս, իսկ ինքը բացում է, ես եմ, ես եմ, ես եմ բարի հովիվը, ես եմ հիմա, հենց հիմա, այդ հենց համար նա ուզում է, որ առիթը բաց չթողես, ամեն օր իրա հետ շփվելու, որտեղ ինքը ներկայի տերն է, հալելույա, ոչ մի բան այդպես իրան չի հայտնում, ինչքան այս անունները, որ ինքը բացվում է, ու սա Հովանեսն է բացում էսի, այսինքն իր մոտիկ աշակերտը, երբ որ այս բաների հետ առնչություն անում, Հիսուսի հետ ասածները արձանագրում է, որ մենք այս ուղեցույցին հետևենք, եկեք շարունակենք 5-րդը նայենք, Հիսուսը Հովանեսի 11:25-ում ներկայանում է մի հատ մարդու խնդրի մեջ, մի հատ իրավիճակի մեջ, որտեղ մարդը մահաց է, նա ներկայանում ասում է, ես եմ հարությունը,
Մարդիկ միշտ ասում են, հա, ապագայում հավատում ենք, որ հարություն կլինի։ Ինքը այդ ապագայի հարություն տվողը եկել է ներկայի մեջ, ասում է, ես եմ հարությունը։ Մենք միշտ հակում ունենք ապագա գնալու, բայց ոչ թե ներկայի հետ աշխատելու։ Ներկայի հետ պետք է սովորենք աշխատել։ Այն ներկայի ուղեցույցը մեզ համար շատ կարևոր է։ Հիսուս ասում է այսպես. Հիսուս նրանց ասեց, ես եմ հարությունը։ Նրան ասեց, Մարթային ասում, դուք պատմությունը կարող եք կարդալ տանը։ Կարդալ տանը։ Մարթային ուզում է ասի, որ ես աղբորդ կենթանացնելու եմ։ Ինքը ասում է, հա գիտեմ, որ ապագայում հարության օրում կանես էդի։ Մեկ էլ Հիսուսը իրան ամենաճոխ հայտնություններից մեկն է բացվում, որ մեզանից յուրաքանչյուրս կարանք երանություն անենք։ Նա ներկայի մեջ բացում է ինչ, ասում է, ես եմ հարությունը եւ կյանքը, ինձ հավատացողը թեև մեռնել կապրի։ Հաջորդ խոսքը ասում է, որ անգամ իսկ ով որ կենթանի է, ինձ հավատում է, նա պետքա որ չմեռնի։ Նա ներկայանում է, ես եմ հարությունը։ Հիմա մի հատ պատկերացեք, ինչքան հարազատ ունեք, որ մեռած վիճակում է։ Հիմա չի թաք ֆիզիկական դաշտ։ Եթե գերեզմաներում մահացած մարդիկ ունեք, նրանց հարության օրը գալու է։ Բայց եթե հիմա հարազատներ ունեք, որ Հիսուսի հետ չեն, նրանք նույնպես գերեզմաներում են, Ղազարոսի պես։ Ու Հիսուսը ներկայանում է, ես եմ իրանց կենթանացնողը։ Էսի գալիս է քո հավատքին օգնություն, որ ես եմ քո համար կենթանացնողը։ Ես մի երեք անգամ այտենց վերապրում ունեցել եմ, որ մահացածները հարություն են առել։ Զուտ սրա պատճառով։ Էս խոսքը, որ կպել է սրտիս, մի օր էսի իմ կյանքում դրսևորվել է։ Պատկերացեք, վկայություն եմ ուզում ասեմ, դեպք է տեղի ունենում, ես զգում եմ, իմ ներսում ցենց ուժեղ մղում կա, որ ինչ-որ մեկի համար պետք է աղոթեմ, բայց ով է այդ մեկը, ես չգիտեմ։ Ես եկել եմ աղոթում եմ, մի հատ տեղ գտա, մի հատ զբոսայգեր, նստել եմ այդ մի նստարանին ու աղոթում եմ, մի ժամ ցենց աղոթք այդում, ասում լավ Տեր, ես բերը չի այդում ինձանից, դու ինձի ասա ինչ անեմ, ոնց անեմ, ու մոտեթամ, ու մեջս միտք է եկել, որ ես պետք է մեկին տեսնեմ, ձերքս իրա վրա դնեմ, բայց ով այդ մեկը, ինչ ասա չգիտեմ։ Եկել եմ տուն, մորս ասում եմ, կարող է ինչ-որ մեկը զանգել անձի։ Ինքը ասում է, հա հոր կրտա զանգի, մի հատ իջի, տես ինչ է կատարում։ Օ, հիմա ուրախություն եկել է, ոնց որ ես բռնեցի ուղղությունը։ Եկել եմ, մտնում եմ այդ տունը, երբ որ մտա այդ տունը, այս տպավորությունը, ոնց որ այս տան մեջ մեռել կա։ Ու ես ասում եմ, ես ինչ մոմենտ է, ոնց որ մեռել եք թաղում, ինչ է պատահել։ Փաստորեն այդ տան հարսը արդեն 8 ամսական հղի է, երեք ու խաղը չեր զգում, արդեն 3 օր է խաղը ոչ մի ձեւ չի զգում, գնացել է հիվանդանոց, ստուգվել է ապարատուրաներ, ցույց են տվել, որ երեխեն մահացած է, պետք է շուտապույտ վիրահատություն անել։ Այս աղջիկն էլ վերցնում է, ժամանակ ցես բան ասում, ասում է, մինչև կարին չտեսնենք, ոչ մի վիրահատություն, իրա տնեցիկին ասում։ Այդ պահը ես, երբ որ ինչ-որ բան է կատարում արտասովոր, ես մոտս սովորություն եմ նշում անեմ։ Ես նշել եմ այդ ժամը, ուրեմն բանս պարզվում է, ինքը որ ընդեղ ասել է, մինչև կարեն չտեսնեմ, այդ ժամը ու իմ ժամը, որ այդ բերը եկել է իմ մեջ, նույն ժամն է։ Ու հիմա հարցին եմ ասում, դու հավատում ես, որ ես հիմա քո համար աղոթեմ, ինչ-որ լավ բան կլինի։ Ասում անձի միլիոներ պետք չի, ընձի մեր երեխու փրկությունն է պետք։ Ասի դե արի գնանք քո սենյակ, աղոթենք, մարդ ես էլի, անհավատների կողքից կարող է մեզի խանգարեն։ Հիմա գնացել ենք իր սենյակ, այնքան հետաքրքիր, ասում եմ, ես հիմա այդ բան երբեք չես անի, եթե Աստված չարաշնորթի, չէ՞։ Մեկ էլ սենց բանը գալի, ասում եմ, ես հիմա կաղութեմ, դու նենց երեխ խաղ կզգաս, որ տենց խաղալի չես զգացը։ Ես հիմա ձերքս դրել եմ իրա գլխի վրա, ասում եմ, հենց հիմա ես սաստում եմ ես մահվան ոգուն ու ասում եմ, բաս թող այդ երեխուն ու այդ երեխու հոգին հետ եմ կանչում։ Այսքան խոսք եմ ասում։ Ու այդ ընթացքում մի փոքր նաև լեզուներով է աղոթել։ Ու պատկերացեք, մեկ էլ տեսիլք եմ տեսնում, ոնց է մի հատ երեխա ոտերով, ձերքերով իրար գալի։ Մեկ էլ ես որ էդի տեսա, մեկ էլ ես հարսը փորը բռնելա, ասում Վայ, Կարեն, ես ինչ հետս կատարվում, ինչ է կատարվում, ասում եմ, հանգիստ մենակ, ստե հանգարցից ընդաբերես խայտարակը լենք, սպասի մի ռոպե, ես արդեն խառնվել եմ իրար, բայց չեք պատկերացնի, այդ մի հատ նենց ուրախություն էր, սուքը փոխվավ, մեռած վիճակը հարուցանող զորություն, ով էր ներկա տեղ, Քրիստոսը, որ ներկայանում է, ես եմ հարությունը, եսի շատ զորավոր է, այդ երեխեն ծնվավ մի ամիս հետո, 3.5 տարեկան էր, ես գնում եմ այցելության մի օր, մի հերթական օրերից մեկը։ Մեկ էլ հետ երեխեն եկել անձի ասենց ասում։ Մի հատ իմ համար կաղոթես։ Ասի կաղոթեմ։ Ձերս դրել եմ, աղոթում եմ իր համար, հայրեն եմ աղոթում։ Տեր, օրհնի, ասենց Գևորիկին օրհնի, էս արա, ասենց օրհնում եմ, մեկ էլ ինք ասում է, նայ ասենց աչքի ծայրով ասեն, այդ լեզվով չէ, այն մյուս լեզվով, ո՞ր լեզվով, ասում է, դու գիտես,
Հետո իմ մոտ զարմանալի էր, ես մենակ այդ ժամանակ եմ լեզուներով աղոթել, երբ որ ինքը իր մոր որովայնում է եղել։ Պաստորին իր մոտ ֆիքսվել է դի։ Հետո որ աղոթեցի լեզուներով, ինքը ասեց ապրես, ու գնաց իր խաղերով տարվավ։ Լսեք, ինքան հետաքրքիր է, երբ որ Հիսուսը բացվում է մեզ համար, որ ես եմ հարությունը, պետք է համագործակցենք, սա ուղեցույց է, որ քո ամեն մի մեռած իրավիճակը, մեռած հարազատները, որոնք առանց Աստծո են, նրանք մեռած են։ Մենք միշտ պատկերացում ենք մեռած մարդկանց, որ արդեն գերեզմաներում դրված են, բայց չենք պատկերացում, որ ամեն մի մարդ առանց Քրիստոսի, նա արդեն մեռած մարդ է։ Եթե այս հարության անվան հետ մենք այս ուղեցույցի հետ մենք չհամագործակցենք, մենք ո՞նց կարանք իրանց հարություն տանք իրանց մեռած վիճակներից։ Նա ներկա է, դրա համար ինքը բացվում, այս ընտանիքի մեջ բացվավ, Ղազարոսը դուս եկավ, ով ունի Ղազարոսներ իրանց ընտանիքներ, որոնք հլա Հիսուսին չեն ճանաչում։ Պատկերացեք, Հիսուսը ներկայանում է հենց հիմա, քո կյանքի մեջ, քո այդ իրավիճակ մեջ, ասելով ես եմ իրանց հարությունը, ես իրանց հարություն եմ տալու, ես իրանց հարություն եմ տալու կյանքի մեջ, նրանք մեռած են հիմա, բայց նրանք կենթանանալու են իմ մեջ, նրանք կենթանանալու են ինձ համար։ Սա մեզ համար շատ մխիթարող է, սիրելին է, շատ ազդեցիկ է։ Ուրեմն այս անունը, երբ որ բացվում է մեզ համար, մենք հասկանում ենք, որ անհնարին իրավիճակների հետ գործ ենք ունենալու։ Այդ ինչի համար Հիսուս այս անունը բացում է, որ մենք ուղեցույց ունենանք մեր տեսադաշտում։ Հալելույա։ Եկեք 6-րդ բանին ուշադրություն դարձնենք։ Հիսուս նորից արտահայտվում է Հովանեսի 14-ի 6-ում։ Ասում է, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը, կյանքը։ Ուշադրություն դարձեք, Հիսուսը մի անգամ 3 էլեմենտ է ակտիվացնում, ասելով ես եմ, ինքը ներկայի մեջ ինչ է բացում, ճանապարհը, սա կյանքի ճանապարհի մասին է խոսում, արդարության ճանապարհի մասին է խոսում, ճշմարտությունը, որը քո ազատագրման մասին է խոսում, և կյանքը, դա աստվածային կյանքի մասին է խոսում, ոչ թե քո ձևով ապրելու կյանքի մասին։ Մենք տեսնում ենք, որ ինքը ասում է, ես քո ներկայի մեջ ուզում եմ անել բաներ, որ դու երբեք չես էլ պատկերացրել։ Ես քո արդարությունն եմ ելնելու, ես քո համար ճշմարտությունն եմ ելնելու, ազատության, ես նաև քո համար ինչ եմ ելնելու, կյանք եմ լինելու։ Ու մենք տեսնում ենք, որ Հիսուսը քո ներկայի մեջ ուղեցույց է տալիս, որ դու ում հետ համագործակցես։ Իր հետ, իր ճանապարհներում մանգաս, իր ճշմարտության հետ աշխատես և վերջի վերջո կյանքի հետ, ոչ թե մահվան։ Ամեն մի մահվան էլեմենտը պետք է մեր տնից դուրս գնա, քո սրտից դուրս գնա, քո կյանքից դուրս գնա, քո ընտանիքից դուրս գնա։ Գիտեք, երբ որ սուքի հետ եմ ես հանդիպում, ես նկատել եմ, սուքը այնքան բազմաբնույթ է, սուքը մեկի կյանքում կարա մեռած մարդու հետ կապված լինի, ֆիզիկապես մահացած մարդու հետ կապված լինի, մեկի համար կարա գործերի անկման հետ կապված լինի, մեկի համար կարա հարաբերությունների խզման հետ կապված լինի, մեկի համար կարա իրականում դավաճանության հետ կապված լինի։ Մահը, սուքը, նրանք բազմապրոֆիլ են, մենք մենակ նայում ենք ֆիզիկական մահի լույսի ներքո։ Դրա համար, երբ որ Հիսուսը ուզում է ինքը մեզ բերի ճանապարհի մեջ, կյանքի ճանապարհների մեջ, ճշմարտության մեջ, կյանքի մեջ, այդ նշանակում է, որ ինքը ուզում է քո ներկայի մեջ քեզ ուղորթի։ Ինչ ենք մենք այս խոսքի մեջ, Հիսուսը այս ուղեցույցի մեջ բացահայտում մեզ, որ ինքը ուզում է մտնի քո թևը ու քեզ տանի կյանքի ճանապարհներով, տանի քեզ ուղակի, ուղեկցի քեզ, նա ուզում է քեզ օգնած լինի քո ամեն մի քայլի մեջ, քո ամեն մի շարժի մեջ։ Հալելույա, հալելույա։ Կարաս ասես, Հիսուս, շնորհակալ եմ, որ դու իմ համար ճանապարհ ես, ճշմարտություն ես, կյանք ես, անունդ իմ մեջ փառավորված լինի։ Ասեք, ասեք, անունդ իմ մեջ փառավորված լինի։ Երբեք բան չլնեք, չսենց ծանր չլնեք, երբ որ ասում են, ասեք, հրճակեք, երբ որ դու հրճակում ես, ինչ-որ բան կատարվում ա քո հետ, է։ Ինչ-որ բան կատարվում է, երբ որ մենք մտածում ենք սենց, դե ես հասուն մարդ եմ, էլի, թեթև սոլիկ բանը չեմ սիրում։ Հիմա ես դե թեթև սոլիկություն եմ անում, քո հասկացողությամբ տենց հատուց գալու, բայց տենց չի, մենք հրճակում ենք, մենք բաներ ենք խոսում, մենք երբ որ լուր ենք մնում, երբ որ պետք է խոսայինք, երբ որ խոսում ենք, երբ որ լուր պետք է մնայինք, խախտվում ամեն ինչը։ Էսի լավ պահը, որ մենք հրճակենք։ 7-րդ բան եկեք ֆիքսենք մեզ համար։ Աստված ներկայանում է, որ ինքը Աստծո որդի է։ Ամենաշատը, որ ինքը հալածվում է, գիտեք ինչի համար հալածվում, Հիսուսը։
Նահալացումը մենակ մի բանի համար ամենաշատը, երբ որ ինքը ասում է ես ու Աստված մեկ ենք ու ինքը ներկայանում է որ ես Աստծո որդի եմ։ Իր հասարակության մեջ ասել ես Աստծո որդի եմ կամ ես ու Աստված մեկ ենք, դա ամենամեծ հայություններ համարվում հրեական մշակույթի մեջ, որ մարդը իրան ասուն հավասար է։ Մենք այսօր եթե ասում ենք առանց գնահատելու կամ առանց հասկանալու, մեր համար Աստծո որդի լինելը այնքան էժանագին հասկացողություն է դառել, ոնց որ չհասկանանք դրա ճոխությունը, չհասկանանք դրա լրջությունը, դրա խորությունն ու բարձրությունը, բայց Հիսուսը ամենաշատը, որ հալածվել է փարիսեցիների ու սադուկեցիների կողմից, դա եղել է Աստծո որդի լինելու այրա այս երևույթը։ Նա ասել է ես Աստծո որդի եմ։ Ու մենք կարդում ենք դրա մասին Մաթեոսի 27-ի 43-ում, կարդում ենք Հովանեսի 10-ի 36-ում։ Աստուն հուսացավ, հիմա թող նա փրկե դրան, եթե ուզում է դրան, որտեղ ասես, թե ես Աստծո որդի եմ։ Դուք պատկերացեք մարդիկ ոնց էին հեգնում, ոնց էին արհամարում, ոնց էին կծում Հիսուսին, ինչի համար, որ Հիսուս ասել է ես Աստծո որդի եմ։ Ամենաշատ անարգանքը, որ Հիսուսը կրեց մարդկանց կողմից, մենակ սրա համար էր, որ ինքը ներկայացել է ես Աստծո որդի եմ։ Դու այսօր որ ասում ես ես Աստծո որդի եմ, այդքան հալածանք չունես, բայց երբ որ դու հասկանաս, ինչ որ բան կսկսի փոխվել քո կյանքում, Աստծո որդի եմ։ Հովանեսի 10:36-ում նա նորից շեշտադրում է, որ Աստծո որդուն բարձրացնելու են, ապա նրան, որ հայրը սրբեց, էլ ուղարկեց աշխարհ, դուք ասում եք, թե հայոյում ես, որ ասեցի, թե Աստծո որդի եմ։ Պաստորեն, երբ որ դու ասում ես Աստծո որդի եմ, գնա մի հատ Իսրայել, գնա հրեաների մշակույթի մեջ, ու ասա ես Աստծո որդի եմ, քեզ կսպանեն տեղն ու տեղը։ Իսկ մենք այսօր ասում ենք ես Աստծո որդի եմ, բայց Աստծո որդուն համապատասխան բաներ չենք անում։ Իսկ ասել Աստծո որդի եմ, այդ նշանակում է դու իրավունք չունես նեղանաս։ Եթե դու Աստծո որդ ես, դու իրավունք չունես քեն պահես։ Եթե Աստծո որդ ես, դու իրավունք չունես թշնամություն անես։ Եթե Աստծո որդ ես, դու չպետք է հեգնես կամ արհամարես։ Անզգամություն Աստծո որդիներին բնորոշ չի։ Լսում եք։ Եթե դու Աստծո որդ ես, զգուշ պետք ալնես, դու Աստծո որդուն համապատասխան բաներ պետք է ակտիվացնես։ Ու երբ որ Հիսուսը ասում Աստծո որդի եմ, ու նա հալածանք է կրում դրա համար, դա ուղեցույց է մեզ համար, որ մենք հասկանանք, ոչ թե հալածանք կկրենք, այլ Աստծո որդուն բնորոշ ապրելակերպ պետք է ակտիվացնենք։ Իսկ Աստծո որդին մեր համար մի բան է բացում, ես ու հայրը մեկ ենք, ես ու հայրը մեկ ենք, ես Աստծո որդի եմ, ես Աստծո որդի եմ, կարաս ասես ես Աստծո որդի եմ, իսկ կարաս էտի ավելի բարձր բացականչես, անենց ասես, որ ինքդ հավատաս դրան, հալելույա, ամեն։ Եկեք նայնք 8-րդը, Հիսուսը նաև չի ամաչում ներկայանալ, որ ինքը մարդի որդի է, 8-րդ բանը, ինքը ներկայանում է նաև, որ մարդի որդի է։ Ինչա ինքը այս մյուս կարևոր կետը բարձրացնում մեզ համար։ Այս ուղեցույցը մեզ համար շատ օդի ջրի պես անհրաժեշտ է, որ մենք իմանանք, որ մեր ամեն ուղղահայաց հարաբերությունը պետք է տարածվի մարդ-մարդ հարաբերության մեջ։ Այս էլեմենտար բանը, որ ինքը ասում է ես մարդու որդի եմ, դրանով ինքը ասում է ուղղություն է տալիս, որ ամեն մի ուղեցույցը պետք է գնա այս հարթակի վրա օգնության, ոչ թե վնասի։ Ամեն մի ուղեցույցը, որովհետև ամեն տեղ ասում է մարդու որդուն բարձրացնելու են, մարդու որդուն բարձրացնելու են, մարդու որդուն խաչելու են, նա խոսում է այն ամեն չար հարաբերությունների, թշնամությունների, ամեն անշնորհ վարք ու բարքի մասին, որ մարդ-մարդ հարաբերությունների մեջ կա։ Ինչա ինքը շեշտում, որ մարդու որդուն են բարձրացնելու, ոչ թե Աստծո որդուն, մարդու որդուն, ու մենք ստե տեսնում ենք, որ մարդ-մարդ հարաբերության մեջ եղած ամեն չարություն, ամեն ատելություն, ամեն հեգնանք, ամեն անտարբերություն ու անզգամություն, դա պետք է խաչին գանված լինի, որ մենք հասկանանք, մենք մարդկանց պետք է սիրենք և ոչ թե արհամարենք, մեծամտորեն կոպտենք կամ վնասենք։ Մենք պետք է զգուշ լինենք, սիրելին եկեք ուշադիր լինենք, նա ներկայանում է, որ ես մարդու որդի եմ, ամեն մի բան, որ ես ինձ թույլ եմ տալի, մարդու որդու դեմ, դա հավասարը նույնպես, որ թույլ եմ տալիս Աստծո որդու դեմ, որտեղ ինքը ներկայանում ինչպես մարդու որդի։ Դրա համար դու պետք է շատ զգուշ լինես, ինչ ես ազատագրում, ինչ ես խոսում, ինչ ես հրճակում, ինչու, որովհետև մարդու որդի հասկացողությունը Հիսուս իրա վրա վերցրեց, նա իրան նույնացրեց մարդկանց, այդ դրա համար ասում ամեն մի բան, որ դու խոսաս մարդկանց դեմ, դա հավասարը, որ դու իմ հետ ես, իմ դեմ ես խոսում։
Ինք ուղի ցույց է տալիս, որ մենք պաշտպանված լինենք, ազատ լինենք, օգնություն լինենք, ոչ թե խոսանք։ Հիմա եթե դու հետաքրքրված ես մարդկանց փրկության գործով, պետք է շուրթերդ գեշ բաներից պահես, քո շուրթերը գեշ խոսքեր չպետք է խոսես, որտեղ այդ ժամանակ դու վիրավորում ես Սուրբ Հոգուն։ Ոչ մի բան այդքան չի վիրավորում Սուրբ Հոգուն, ինչքան գեշ խոսքեր ազատագրել ուրիշների հասցեին։ Մենք մտածում ենք, ոչ Սուրբ Հոգուն չվիրավորեմ, ոչ Սուրբ Հոգուն չվիրավորեմ։ Սուրբ Հոգին էլ քեզ գիտես ինչ ասում։ Ասում է կողքինիդ մի վիրավորի։ Դա արդեն բավական է։ Որտեւ երբ որ դու կողքին չես վիրավորում, ուրեմն դու ինձ հարգում ես։ Իսկ երբ որ կողքին վիրավորում ես, ասում ես, ես չեմ ուզում Սուրբ Հոգուն վիրավորեմ, դու խափված ես։ Խափված ես։ Պետք է զգուշանենք, սիրելիներ, դրա համար եկեք ուշադրություն դարձնենք։ Սա մեզ համար ուղեցույց է բացում։ Մատթեոսի 11:19-ում Հիսուսը շատ հստակորեն ասում է մարդու որդու մասին, որ ես մարդի որդի եմ։ Մարդի որդին եկավ, ուտում է եւ խմում է եւ ասում են, ահա ուտող եւ գինի խմող մարդ, մաքսավորների եւ մեղավորների բարեկամ է։ Իմաստությունը արդարացավ իր մեջ, ժողովրդի մեջ։ Կարդում ենք նաև 12:40-ում Հիսուսը հաճախակի ներկայանում է այդպես, ասում է, որովհետև ինչպես Հովաննանը 3 օր եւ 3 գիշեր գետի փորում էր, այնպես էլ մարդի որդուին 3 օր եւ 3 գիշեր երկրի սրտում կլինի։ Ու հարցը բարձանում, մենք մտածում ենք, թե Աստծո որդին է գնացել, բայց Հիսուսը չի ասում, որ Աստծո որդին կլինի գետի փորի մեջ, Աստծո որդին իրավունք չունի գետի փորի մեջ մնա կամ դժողքում մնա։ Աստծո որդի հասկացողությունը երբեք կետի փորի կամ դժողքի հետ կապ չունի, մարդու որդին է դժող գնում, որտեղ մարդը պետք է դժողք ենթար, մարդ իր մեղքերով հանդես, ոչ թե Աստծո որդին։ Դրա համար մենք տեսնում ենք, որ ոչ թե Աստծո որդին Հիսուս էսի հատուկ է շեշտում, որ ես ու դու իմանանք, նա չի շեշտում, որ Աստծո որդին կետի փորում կամ դժողքում պետք է լինի 3 օր, 3 գիշեր։ Նա շեշտում է հենց իմինա, մարդի որդին պետք է մնանդեղ։ Ու շեշտելով այս բանը նա խոսում է, որ սա այն պատիժն է, որ ամբողջ մարդկությանը սպասվում էր, ես էդի վերցեցի իմ վրա։ Այդ ինչի համար ինքը ներկայանում է, ես մարդու որդի եմ, ես մարդու որդի եմ։ Նա ներկայի մեջ իրան այտենց բացում է, որ մենք հասկանանք։ Հիմա պատկերացեք, ամեն մի խոսք, որ ես իմ ներսում չար մտածեմ քո ներսում, քո մասին, այդ նշանակում է, որ ես Աստծո դեմ եմ մտածում։ Լսում եք, ամեն մի չար բան, որ դու քո ներսում մի մարդու մասին մտածում ես, այդ նշանակում է, դու Աստծու որդուն բնորոշ վերաբերմունք չունես, այդ նշանակում է, որ դու ինչ որ ազդեցության տակ ես, քեզ պետք է ձերբազատվել այդ ազդեցություններից։ Մենք մեր ներսում աշխատում ենք մտածենք, ոնց որ Հիսուսը կմտածեր։ Ինչու, որտեղ մենք արդեն Աստծո որդի ենք, մենք մարդու որդի ենք, նաև Աստծո որդի ենք, մենք մարդու որդի ենք ինչավոր հարցերում, բայց Աստծո որդի ենք, որ այդ մարդու որդու հասկացողության մեջ օգնություն բերենք։ Եթե ես մարդու գաղափարով եմ մոտենում հարցին, ես բան չունեմ մարդկանց տալու, բայց երբ որ ես հասկանում եմ, որ Աստծո որդի եմ, ապա ես հասկանում եմ, որ մարդկանց մեջ ես կարամ օգնություն բերեմ ինչ որ բանում։ Խնդրեմ, որ փառաբանողները կամաց-կամաց բարձանան։ 25:13-ը նորից Հիսուսը շեշտում է իր մասին։ Դուք պատկերացեք, այս բոլոր անունները, ինչ որ կան, նա մի քանի անգամ է շեշտում։ Ու հարցածում, ինչի համար մի քանի անգամ շեշտում։ Որն է նպատակը։ Նա ուզում է տեղ հասցնել ինչ որ մի բան։ Նա ուզում է, որ ես ու դու այդ ուղեցույցին հետևենք, հետևենք Հիսուսի ուղեցույցին, որտեղ սա մեզ համար ինչ որ մի լավ օգնություն է։ Ասում է, արդուն կացեք, որովհետև չգիտեք ոչ օրը եւ ոչ ժամը, որ նրանով մարդի որդին կգա։ Սա խոսում է գալիքի մասին, որ օրից մի օր Հիսուսը պետք է գա ինչպես մարդու որդի։ Սա մեզ համար մեծագույն հույս է, որ այն մարդը, որ մեզ համար մահացավ, նա Աստծո որդի է, նա նաև մարդու որդի է, նա մի օր գալու է մեզ համար, ու մենք դրան սպասում ենք։ Եկեք նայենք 9-րդը։ Ամենազարմանալի տեղերից մեկը, որ Հիսուսը բացում է, ես ինձ ապշեցնում է։ Գիտեք ինչի՞, որտեւ երբ որ ինքը իրան ներկայությունն է մենակ ասում, ոչ մի ուրիշ բան չի կպցնում դրան, մենակ ասում է, ես եմ։ Զարմանալի ազդեցություն է գալիս։ Տեսեք ինչ է ասում ստեղ։ Բացեք Հովանեսի 18:4-8 խոսքերը։ Սենց ասում, ես եմ։ Սա ներկայի անունն է, սիրելիներ։ Այս անունը, որ Հիսուսը Գեսեմանի պարտեզում հնչեցնում է, ոչ մի ուրիշ բան չի կպցնում այս անունին, որտեղ այս անունը ինքնին արդեն անուն է։ Ասում է, բայց Հիսուսը, երբ որ գիտաց այն ամեն բաները, որ գալիս էին իր վրա, դու
դուրս եկավ նրանց ասեց. «Ո՞ւմ եք ուզում»։ Հաջորդ խոսքը։ Պատասխանեցին նրան. Հիսուս Նազովրեցուն։ Հիսուս նրանց ասեց. «Ես եմ»։ Հուդան նրան մատնողն էլ կանգնած էր նրանց հետ։ Հաջորդ խոսքը 6-ը։ Հիմա ուշադիր լսեք։ Նա պարզ ասեց «Ես եմ»։ Ու Հովանես էսի արձանագրումը, որտեղ ինքը ներկայ է եղել այդտեղ։ Երբ որ ինքը այդտեղ ոչ մի ուրիշ անուն չի կպցնում «Ես եմ» բառին, նա մենակ իր ներկայության մասին նա ասում։ Լսեք ինչ է կատարում։ Ասում է, երբ որ ասես նրանց, թե «Ես եմ», նրանք հետ-հետ գնացին և գետնի վրա ընկան։ Նա ստեղը իրականում։ Երբ որ ընդեղ ասեց «Ես եմ»… Այդ մարդիկ չկարողացան ոտքի վրա կանգնել։ Նա այդ անվան, այդ իրականությունը բացեց, ով է ուզում, որ Տերը ստե բացվի ինչպես ես եմ, առանց ուրիշ անունի, հենց ես եմ։ Դուք պատկերացնու՞մ եք, եթե ինքը օրերից մի օր բացվի, կամ հենց այս սառայությանը բացվի, մենք կարող չկարողանանք ոտքի վրա կանգնենք, որտեվ այս արձանագրությունը մեզ ուղեցույցը ինչ է նշանակում, որ նա ներկա է հիմա։ Դա իմ ոտերը հիմա դողում է շատ լուրջ։ Դրա համար լավ է, որ ես ամբիոնը ստեղը կարող ընկնեմ։ Լսեք, ինքը ստեղը, նա ես եմ նա, նա ուղղակի ուրիշ անուն չի կպցնում, ու մենք տեսնում ենք ինչ ազդեցություն է բացվում։ Հովանեսը միգուցե այդտեղ ներկա շատ զարմացած էր, որ ինքը մենակ ես անուն ասեց «Ես եմ»… ու բոլոր այդ հետապնդող թշնամիներ, որ եկել իրան բռնել, նրանք վայր են ընկնում։ Նրանք վայր են ընկնում մենակ այդ արտահայտման հարկից, այդ ներկայության իրականությունից։ Երբ որ Հիսուսը հանկարծ իր ներկայությունը բացում է, մենք ինչ որ բան ենք սկսում վերաբերել։ Մի օր ես Հիսուսի հետ այնտեղ զրուց էի անում, Սուրբ Հոգու հետ խոսում էի, ու այնքան քաղցր ներկայություն էր, գիշերվա ժամը 1-ն էր, թե ինչն էր, պատկերացրեք, մեկ էլ ասեց Հիսուսին, ասեց եմ ասում, Սուրբ Հոգուն ավելի շուտ, ասեմ Սուրբ Հոգի, գիտեմ, որ դու միշտ Հիսուսին ես բացում, բայց ես ունենց ուզում եմ քեզի ճաշակեմ, ունենց ուզում եմ քեզ տեսնեմ, այնքան ուզում եմ, որ քո իրականությունը բացվի։ Դուք չեք պատկերացնի, հանկարծ ես այս ես եմ մի իրականությունը բացվավ, այս ես եմ իրականություն, որ բացվավ, ես ասեց ինձ վերցրել, միացրել մի հատ հոսանքի աղբյուրին, ու էներգիայա, որ լցվում ա, ես ուրիշ բան չէի կարա ասեի, մենակ մի բան կարայի ասեի, ձեռդ վերցրային վրայից, ես հեսա կպայթեմ։ Ես մենակ այդ կարայի ասեի, գիտեք, այդ ինքան ուժեղ էր, որ երբ որ իր ես եմ հանկարծ բացվում ա, մենք չենք կարողանում դիմանանք այդ իրականությանը։ Ու նա ներկա է, նա ներկա է, դրա պատճառով կարան հրաշքներ կատարվեն, դրա պատճառով կարան բաներ փոխվեն, դրա պատճառով իր առանցումներ են գալիս մեր սրտի մեջ, մեր սիրտը թպրտում է այդ ժամանակ, ասես հենց հիմա ինքս տեղը, ու իմ սիրտը ասես դրանց ալեկոծվի, նա ներկա է սիրելներ, երբ որ ինքը այս բանով բացվեց, ինչ լավա, որ այս արձանագրությունը մենք ունենք, ես եմ։ Մենք սա հանդիպում ենք նաև հինգ դակարանում, երբ որ Մովսեսը ասեց Աստծուն, բա որ ես այդամ ընդեղ հարցնեմ, ով է ինձ ուղարկել, նա ուրիշ ոչ մի անուն չի ասում Մովսեսին, ասում է գնա ասա Էմնա ուղարկել, երբ որ դու ասես Էմնա ուղարկել, բոլորը կհասկանան ինչ եմ ասում, ու մի ամբողջ ժողովուրդ ազդեցությունը վերապրում մի հատ բառից, Էմնա ուղարկել, ու այդ Էմը ստեղա, այդ ես Էմը ստեղա, այդի այդ մի փոքր էլեմենտներ, որ ամենաալեկոծված, ամենավատ մթնոլորտի մեջ, ամենաճնշող մթնոլորտի մեջ, Տեր հանկարծ բացում է, ես Էմ, որ Էմ, ու հանկարծ այդ մարդիկ վայր են ընկնում։ Ինչ ուժեղ է սիրելներ է սկզբունքը մեզ համար։ Նրա ներկայության մեջ խոնարհվում ամեն բան, երբ որ նրա ներկայությունը բացվում է, քո ամեն մի փառքը, քո ամեն մի հասկացողությունը, քո ամեն մի կարողություն, քո ամեն մի իմացողությունը, նա խոնարհվում է, նա ուղղակի վայր ընկնում, դու չես կարա իր հետ կանգնես քո ձևերով, դու պետք է իր հետ կանգնես իր ուզած ձևով, սա իր ուզած ձևերն է, սա ուղեցույց է քեզ համար, որ դու քո ձևով իր առաջ չկանգնես, նա քեզ կանչում է քո ձևով, բայց չի ուզում, որ դու մնաս քո ձևի մեջ, մեր ձևը թշնամություն Աստծո առաջ, մեր ձևը ամենաշատ պատմոշկեքն է մեզի տալի, ամենաշատ արգելքներն է մեզի տալիս, և վերջի վերջո 10-րդը ֆիքսենք ու ավարտենք, հավատում եմ ինչ որ բան վերսեցիր քեզ համար, նա ասում է ես թագավոր եմ, Հիսուս ասում է ես թագավոր եմ, ու մենք կարդում ենք, որ Հովանեսի 18:33-37-ում Պիլատոսը խոսում ասում է դու թագավոր ես, Հիսուս իրան ասում է ով քեզ ասեց,
ինչ որ մենք ասելա դրա մասին, ասումա դե ես հրեա չեմ, դե քո ժողովուրդն է այդպես ասում, որ դու իբր քեզ ներկայացում ես ինչպես թագավոր, ինքնին ինչ ասում, ասումա ես դրա համար եմ ծնված, նա ներկայանում է որ ինքը թագավոր է, եթե ինքը թագավոր է, այդ նշանակում է մենք պատվում ենք իրան, ամեն մի չար խոսք իրա հասեին, թագավորի հասեին, վտանգավոր կարա դառնա, նա ներկայանում է ինչպես թագավոր, ու Պիլատոսը այնքան ազդված այդ խոսքերից, որ ինքը գրում է մի հատ արձանագրություն, սա հրեիս թագավորն է, ու կպցնում է իրա խաչի վրա, իրան ասում են, թե ինքը այդպես կարծում էր, ինքը ասում արդեն գրել են, նա հրեիս թագավոր է կոչվում, թագավոր է կոչվում, որտեղ Հիսուս ասում է, ես դրա համար ստեղծված եմ, ես դրա համար ծնված եմ, ես հենց թագավորության համար եմ, ես թագավորություն ունեմ, ու իմ թագավորությունը այս աշխարհից չի, նա ներկայանում է ինչպես թագավոր, սիրելիս, եթե ինքը ինչպես թագավոր է ներկայանում, սա նույնպես ուղեցույց է, որ իր իշխանության հետ մենք գործ ենք ունենալու, թագավորը դա տանելու մի օր, թագավորը ինքը հարցերը լուծելու մի օր, մենք պատրաստվում ենք այդ թագավորին ընդունելու, դիմավորելու, մենք թագավորի հետ գործ ունենք, մենք այն որ ասում ինչ ասենց գիտենք, բայ Հիսուս չի, ասենց գաղափարները չի անցնում իրա մոտ, դու չես կարող իրան այդպես մակերեսային վերաբերմունքով մոտենաս, նա ավելին է քան կարաս պատկերացնես, նա հարգանքի ու պատվի արժանի մեկն է, ու երբ որ մենք հանկարծ իրան բացահայտում ենք, մենք փոխվում ենք, մենք նույնը չենք մնում, մենք ուզում ենք իրան պատվենք, ուզում ենք իրան մեծարենք, մեր սիրտը թրթրում է իրա իրականությունից, ու գիտեք, ովքեր իրան ինչպես թագավոր են ուզում ընդունեն, նրանք պատրաստվում են ու սպասում են, նրանք պատրաստվում են ու սպասում են, խնդրում են փառաբանողներ գան, 19-րդ գլխի 19-րդ խոսքը Հովհաննեսի ասում է, որ այդ ցուցանակը կպցրեցին նրա խաչի վրա, Պիլատոսը մի տախտակել գրեց եւ խաչի վրա դրավ եւ գրված էր Հիսուս Նազովրեցի թագավոր հրեից, Հիսուս Նազովրեցի թագավոր հրեից, նա բացվում է, պատկերացեք ես բոլոր ես անուններով մենք բացվում ենք, մենք տեսնում ենք որ ես ուղեցույցը մեզ համար, մեր հավատքի ընթացքի համար, մեր հարաբերությունների ընթացքի համար մեծագույն օգնություն է, սիրելիներ, դրա համար հետևի Հիսուսի ուղեցույցին, հետևի այս իրականությանը, ամեն օր հետևի, գիտեք ես ապշած եմ մնացել, որ ես այսօր նորից ես նայում եմ, պատրաստվում եմ, ու հանկարծ ուշադրությունս գրավեց, որ առյուծի բաժին ինֆորմացիան նրա եսե մի մասին Հովհաննես առաքյալն է բացում, ամենասիրելի, ամենամոտիկ մտերի մեկը, որ այդ բաները իրան բացվում է, ու ինքը սրանք արձանագրում է, ու ինքը Հիսուսին ասես մի ասենց լավ կալարիտով է մեզի ներկայացնում, որ մենք Հիսուսին վայ ուղղակի չմտածենք Հիսուս ու վերջ, այլ իրան ես ամեն կողմերով տեսնենք, այս 10 աղբյուրները, ես մենակ մի բանը թողեցի, էլ չեմ ասում, բայց մի բան էլ կա, բայց դրա մասին չենք խոսա, բայց ուզում եմ, որ դուք այս ուղեցույցին ուշադրություն դարձնեք, հետևելը պետք է, որտև ամեն մի ուղեցույցը օգնություն է բացում քեզ համար, ամեն մի ուղեցույցը արշարժ բացում քեզ համար, ամեն մի ուղեցույցը ակտիվություն է բացում քեզ համար, ամեն մի ուղեցույցը քեզ տալիս է հնարավորություն ինչ անես, ոնց անես, երբ անես, ում հետ անես, ամեն մի ուղեցույցը ասես քեզ սենց վերցին թևերի վրա տանի, այ թե ինչ զարմանալի կոլորիտա բացված Հիսուսի անվան մասին, Հիսուսի ով լինելու մասին, ում մենք պաշտում ենք, ում մենք մեծարում ենք, ում երկրպակում ենք, ում պատկանում ենք, սիրելիներ։